աչքի լսածին է զավակում, ոչ ականջի տեսածին։ Ինչ։ Ասում եմ ոչ աչքի տեսածին է զավակում, ոչ ականջի լսածին։ Ոչ մի բան չասկացա։ Ասում եմ դուրը բաց գամ։ Հասի չա։ Կանեմ քսկաս։ Չէ։ Ինչ չէ։ Չէ, չի դիտեր։ Դու մի կարևոր բան մոռանում ես, սա երազախապություն չի, սա իրականություն է։ Ու հետո հանկարծ մտքով ու չհասկացնես, որ ձեռնարկությամբ դու առողջության ապնաս, չեմ ասում հաղթության կարծիքի մասին, սրանից հասկանում եմ։ Ես թքած եմ հաղթության կարծիքի։ Դե սահմանդ բաց գա։ Չէ, վախենում եմ։ Բաբուր, վախենում ես, չոփակ շուն։ Ինչ ես իրարի մեր դու ֆուտբոլ նայեք, խաղանք եք նայեք, ինչ ամեն։ Որովհետև այդ ժամանակ պապաս տանն էր։ Հիմա տանը չի։ Տանը։ Ամ վերածը գինուց մինչև հիմա մնացել է, Սիր, գիտես, չէ՞ գինին իրա խաղողի այգիներից եմ քաշել։ Դու։ Ահա։ Ո՞նց ես ասում։ Ուրեմն դե կար ժամանակ, երբ որ քո պապան լիքը խաղողի այգիներն էր։ Բայց ի՞նչ պապան չուներ ոչ դրանից։ Ինչ անի անճարը հայրը որ լավ։ Ապես քո պապային առած ձերից խաղողի այգիներ։ Հիմա գիտես ինչ խաղողակ։ Գիտես գիլաները ոնց որ քանի տարեկան։ Չէ, չէ, կարող ոչ քան տարի, չի կարող ոչ գիլանել, ոնց որ 17 տարեկան աղջիկա։ Լախտի զզվելի։ Բայց ինձ զզվելի բան եմ ասում, դեռ որ բան եմ ասում, հիմա ու ամենահետաքրքիրը դես որ։ Էդս մերա։ Ու այդ խաղի այգիները մնացին ինձ։ Հիմա ես այդ խաղի այգիները մշակում եմ, գինի եմ քաշում, ապաշտիերը խմացնում եմ բոլորին, մի քիչ ես եմ։ Աղջիկ, բաց հրթիռը չի դիմանում են, դու հասկանում ես թե չէ։ Լավ, բացնում եմ։ Մենակ մի պատ։ Ոհ, ոչ մի նախապայման, դու քո սահման ես բացում, ես հրթիռն եմ հաստողում, այսինքն իրարել քաշ կամերա շարունակ։ Բաց բաց բաց։ Մեկ-մեկ կթողնես կամ որը սայլի տեսնի։ Մեկ-մեկ։ Դես։ Մեկ-մեկ կթողնես, բայց մի պայմանով։ Դես մոռացա, չէ՞ նախապայման չկա, բայց մի պայմանով կթողնես։ Դու նորանում ես, որ այդ խաղողի այգիները ֆուտբոլն են եղել։ Մի պայմանով է։ Գալիս մշակում ես այդ այգիները։ Խաղող ես քաշում։ Գին ես հավաքում կամ հակառակը։ Ու այդ գինը տալիս ես ինձ։ Համաձայն։ Մենք գինը գործարանում ենք։ Վայ, ես ինչ խելոք ես բրուսի։ Այդ գործարանում ես քաշել, ասես գինի գործարանի հետ կտաս ինձ, այդ գինուս մի քիչ կտանք պապայի ու ախպորոտ կխմեն կքնեն, մենք էլ իրար հետ Աղջիկ, դե բաց է տանտելեն, ինչ ուշ ես հասկանում։ Ինչը։ Սահմանը ինչը։ Դու միջև հիմա։ Իմ սահմանը անտեր չի։ Իմ սահմանը միշտ է տերապետ։ Իմ սահմանը միշտ է տերապետ։ Անջատի, անջատի սաքսաֆոն, դու դու կդ անջատի։ Սահմանը իմ ու քո տղեկին պետք է գալու, հասկանում ես թե չէ։ Ինչ տղեկ։ Իմ ու քո, բայց մի քիչ հետո կբացես այդ սահմանը, դե մազուտուզը նորմալ բան է։ Կբացես այդ սահմանը, կգամ, կզգաս ու կսկսենք տղերք ունենալ, տղերք։ Նրանք կոչվեն ելիթ տղերք։ Եվ ամբողջ աշխարհը մերը կլինի։ Ամբողջ աշխարհը մերը։ Մերը կլինի ամբողջ աշխարհը, հասկանում ես։ Հայ։ Չէ։ Ես։ Ես ուզում եմ։ Դե լավ մի ներվել կամ բոլորն էլ թերություններ ունենում ենք անում։ Հետո այդքան բաժանալու չի դես, ես էլ խոյ եմ, խոյ։ Դես։
խորի արում դպրտի կունի։ Անամ։ Այդ որ դու ամոթ ունես գլուխը դասելը աստո բդեր դա։ Չոքերի, հա։ Աստո։ Չոքերի թողնի, դրան ոչ մի բան չի թողնում։ Տեսան քո հավատացյալ ցանկերը։ Ոչ մի բան համ։ Տեսան քո հավատացյալ ցանկերը։ Ով հասա բռնաբար է։ Մեր քույս-քույս է, հա խաղ։ Այդ ով չի գիտի որ սահմանի քուսատաղը դա մի հատ իրավիճակ դվերականն է։ Մեծ ախորժություն։ Ռադ է, հա։ Ոչ մի սահման չափ չես ճանաչում։ Սա ի՞նչ է։ Ինձ։ Ես իմ սահմանները շատ լավ եմ ճանաչում։ Երբեք սահման չես ունեցել։ Դու միշտ գողացել ես ուրիշի սահմանում։ Այսպես երիտներով գնացել ես։ Սկսվավ, 100 տարվա լացը սուս։ Ինչ ժողովուրդ ես դուած։ Շատ էլ լավ ժողովուրդ է։ Տիկին ջան, որ տեսնում եք այդ աղբամանի կողքը տեղ չկա, մեջ է լցրեք։ Ճիշտ ասում արդեն, մեջ է լցրեք, ովքերը լցրել եք ինչ։ Շատ էլ լավ ժողովուրդ եմ, հարց ունեք։ Այո, մեն։ Կամ Զիվիլի եմ ակապվում։ Խանդյան։ Այդ ճիշտ է, որ դուք։ Ճիշտ է։ Իսկ դա ճիշտ է, որ մենք։ Այո։ Իսկ դա ճիշտ է, որ նրանք։ Իհարկե։ Լսի միջը, որ դուք դարձ պատասխան։ Դա ճիշտ է, որ դուք ձեր տանը լիքը զիվիլ ունեք։ Զիվիլը բանում եք տան ամենամոտ անկյուններ կամ խալուտակ։ Իսկ դա ճիշտ է, որ այդ զիվիլից բացի դուք նաև լիքը զիվիլանոցներ ունեք։ Ունենք։ Իսկ դա ճիշտ է, որ այդ զիվիլանոցներում հիմա պեղումներ են կատարվում։ Իսկ դա ճիշտ է, որ այդ պեղումների արդյունքում բան են գտել։ Ինչ են անում։ Քվյաթը։ Ինչ տա։ Ավատ է ձեր տապուշից բոնուսը։ Նրանք ոչ թե քվյաթը արդյունքները, այլ անձնավորը։ Այդ տապուշությունը ինձ ասել է Եվրամիության լավ ախպերներից մեկը։ Հիմա ես ասել եմ, թե Եվրամիության ձեր լավ ախպերը ինչ ա գերել։ Ինչ ա գերել։ Հանձնագիր ասում ես։ Լսի։ Ումում, բայց ինչ չես կարող ապրել։ Նայ։ Այս հանձնագիրը թե քվյաթը։ Համաձայն եք բացել սահմանը, այո թե ոչ։ Ոչ։ Ես չեմ բացում, աղջիկ ջան, իմ մեջ ինքը էլ է բացել։ Համաձայն եք բացել սահմանը, այո թե ոչ։ Ոչ։ Ասում եմ, քեզ չեմ ասում, ես յետիմ թղթի մեջ եմ։ Իսկ այդ յետիմ թղթի մեջն է այ այս փողերը ինչի՞ չես գործում։ Ստո ոչ ոք չի գնում։ Կա։ Չկա։ Նայ ուշադիր նայ։ Ստո։ Ու գարտա։ Թող։ Ստա բարտա դրա։ Բանկա գրած։ Բանկա գրած։ Մաթա։ Համաձայն եք բացել սահմանը մի շարք ստորացուցիչ նախապայմաններով, այո թե ոչ։ Ոչ։ Դա հանգիստ ասա, կհասկանա մի գորա։ Սա ոչ։ Իսկ հասկացա՞ր թե յետիմ թուղթը ինչ գործ ունի իմ յետիմ զիբիլի մեջ, ու ինչի են քո երնամիտյան լավ ախպերները քիթները խոթում իմ զիբիլի մեջ։ Ոչ։ Էժան մասաժ, լավ հաճելի մասաժ, ով կուզե։ Ով կուզե էժան հաճելի լավ մասաժ։ Գեներից մեջ արած մասաժի դեպքերը կողմ են ցավում։ Հիսիմ չէ, կիսախնդալու բան ասեց։ Հա տատուտ ես իշել ապատվել, տատետ բատը չէ, գիտես, բայց ասինք իրան պապիսը չհասկացան իրան, իրանց խնդիրը, հայ։ Գնա է։ Գնա։ Բայց դու ես արի։ Ես կամ ինչ անեմ։ Դե գնանք մեր տուն ֆուտբոլ խաղանք։ Այ նայեմ, կամ։ Այո։ Չէ, չէ, քամերով։ Չէ, քամերով է։ Դու անոր կան ոչ ես որտե՞ղ։ Ցա, ցա։
դարդ ես, այսինքն քո քորտի մեջ կրված դարդ ես, ցավ ես։ Դե ի՞նչ կոնկում եմ տեսել։ Էկո քանոց ֆուտբոլ։ Հա։ Ո՞նց։ Դուե՞ ու համակարգիչ։ Հա։ Այս։ Այ, ահա։ Հիմա դու ո՞ր ես։ Այ, դու ո՞ր ես հիմա։ Մի օրը չգիտեմ։ Սպասի պապա, ես պիտի հարցնեմ բայց։ Ո՞ւր է պապա դու։ Պապա, պապա։ Պապաս քնածն է։ Հաշտեմ դա։ Գիտես ես էլի գինի մնա։ Սիկլենի է գինի տել վերցնաս ու գնաս, հա։ Սաս բլիս։ Եթե այդ ուսով ենք խաղալու կկրում։ Չէ, ու մերը կրում սող չէ։ Չիմ։ Հետ իմ չիմ ասկնի, հետ տեղ անձնակ Ոնց չես հասկանում, որ ես առանց ողմակի ինձ թույլ եմ, թույլ! Իմպոտենտ! Ինձ ծով կտաս։ Ինձ ծով։ Ծով։ Ծով ինչ կտապես։ Հասկանալի լեզվով ոնց կստացվի էլ։ Ուզում եմ ուժվեմ հարակալված ասկանց։ Աղատրված անցյալություն տեսելու սկսելով չէ։ Դուր իմ ծովը, հա։ Իմ ծովը դուր իմ ծովը։ Լսի, դու ծով չես ունեցել, հասկանում ես ինչ ծով։ Քո ծովը ինչ գործ ունի իմ մոտ։ Ես էլ եմ այդ ասում, իմ ծովը ինչ գործ ունի քո մոտ։ Դու իմ ծովը ինձ։ Աղջիկ ջան, դա քոնը չի։ Քոնը չի, հասկանում ես։ Դու ծով չես ունեցել։ Քո ունեցածը ծով չի եղել, քո ունեցածը ընդամենը աղջիկական հորինովի գերազա է եղել։ Որին ամեն կերպ ուզում ես կյանք տալ, բայց դա հնարավոր չի։ Ոնց է քո հորինես համարում ես ուզում կյանք տալ։ Իսկ իմ համարը երբեք հորինոս չի եղել։ Քո ամեն ինչն էլ հորինված է, դրա համար մեկը դեպուշ չի դառնում։ Ինձ ուրիշի հետ ուսը պետք չի, ինձ իմ մեկն է դերուկա։ Այդ խելքին ես, որ մինչև հիմա մեկն է չում ես։ Ում է։ Բարը։ Կողաց է։ Ով լսի։ Երիկ պապիկս։ Երիկ պապս, ես ոչ մի չում երիկ պապիկ։ Ես հիմա քաղաքակիրթ մարդկության առաջադեմ ներկայացուցիչներից եմ, ինչ կապ ունի երիտ պապը իմ հետ կամ ես նրա հետ ինչ կապ ունեմ։ Մենք ոչ մի կապ չունենք իրար հետ, մենք տարբեր մարդիկ ենք, մենք ոչ ապա։ Եթե դու առանձին ես խոսում ես առանձինները, ուրեմն այդ ստել ունենք։ Բարի քեզ։
Ես կոնոման անհետատես խայլը չեմ։ Դրանք ուրիշ նավեր չեն, դրանք օտար նավեր չեն։ Դրանք մեզ եղբայրներն են, հասկանում ես։ Դրանք մեզ եղբայրներն են, այնքան ժամանակ քան դեռ մեզ պետք են, դու հասկանում ես։ Չես հասկանում։ Ի՞նչ են եղբայրներ։ Ո՞նա։ Ամուսինը։ Ինտա։ Այստեղ չէ։ Հա, ինքը։ Նրանք օտարության հետ են ունեցել ու լիքը երեխաներ են ունեցել, բայց ոչ իրենք են իրենց երեխաների ճանաչում, ոչ էլ երեխաները։ Հիմա այդ ճախ չի։ Մենակ ես ու լքված, հա։ Մենակ եմ ուղեց։ Դա ու էլ չլքի։ Չես լքի, չէ։ Չէ, չէ։ Չես լքի, չէ։ Չէ, չէ, բացեցի։ Ու միշտ կմնաս։ Հա, բայց ես միշտ։ Բացեցի։ Հա, լավ չբացի, էլի։ Փակի։ Ես փակ։ Չես գնալու, չէ։ Չէ, չէ, փակի։ Բուդուկ մնաց միշտ իմ մոտ, ինձ չես լեկի, չէ, ես մենակ չեմ ուտ։ Ես տուրտը ստորակ դիկ իչ խոսեմ։ Այս տուրտը ստորակ դիկ, ստորակ դիկ, կարտով շատ իկ, կարտով։ Ստորակ դիկ, ստորակ դիկ, ստորակ դիկ, ստորակ դիկ, ստորակ դիկ, ես մնակ, ստորակ դիկ, որ մնակ դիկ, միշտ կո� Go! Go back now!